Գիշեր տրամփեքի սարս տարբեր ավտոներով պապան իր ավտոյում 12 հոգի մարդաբեր է, սա մեր ընտանիքի 3 հարսը իր երեխաներով, ես ուրիշ ավտոյով, են ախպերս ուրիշ, են էլ ուրիշ, որ 2 գիշեր տեղեկություն չի եղել էլի իրանց ավտոնուրը, որտեղ են իրանք. Ախպերս էր, կորած ախպերս էր առանձին ապրում, մեծ ախպերս առաջի հարկում, մենք էլ 2-րդ, փոքր մի հատ ախպեր էլ ունեմ ինքն էլ մեր հետ. Մենակ 2-րդ ախպերս էր առանձին ապրում, մեր կողի տանն էր ապրում, էլ հեռու չէ. Դե որ ամեն ինչ էլ ունեինք, ամեն մեկս տարբեր գործերով. Մեծ ախպերս ոստիկանությունում էր, ես էլ էի թե պապան ախրանիկ էր աշխատվում, հանգուկարը տե ոսկու հանքում։ Մաման չեր աշխատում, կինս չեր աշխատում, սովորում էր։ Մի ախպերս էլ տարբեր գործեր էլի կորած ախպերս։ Գյուղով հավաքվել ենք այդ մեր բոստանից եղած ամեն ինչից էլի գյուղացիները սաղ։ Հավաքել են մի ավտո, են բարձր տարել քաղաք Ստեփանակերտում, բաժանել են երեխաներին, տենց դրանով էլ մենք ենք էլ օգնել իրանց։ Մեր համար, որ գյուղացի ենք, մի քիչ թեթև էր էլի, տես ծանր չէ, որ ամեն ինչն էլ կար, քարցրը չկար երեխաներին, հետա մնացած սար կար։ Դե համարյա ամենավերջինը եթե չլինի, մի 2 ընտանիք էր մնացել գյուղում։ Այդտեղ մենք դուրս գալ ու պահին լսել ենք, որ վիրավորայի մեր ախպերը բան տենց է, որ ասել են մեզ, որ հոսպիտալ են ուղարկել Ստեփանակեր, տենց շուտ գյուղից դուրս ենք եկել, որ ասնենք քաղաք, իրան ճարենք էլ ինդե։ Հետո որ ասել ենք, տեսե մեզ խաբում են, մարդը չի հասել, թե մնացել է դիրքում, դիրքից մի քիչ ցածր էլ, էլ մինչև մի որ լուրջ ունենք, տենց էլ ընդեից մեզ ասեցին, որ սա դուրս են գալիս էլի, գնում են Հայաստան, դուք էլ պետք է գնաք, սա գնում են, է որ կորածները, մահացածները, դիակներ, սա ինչ վիճակում մարդիկ կան, հասնելու են Հայաստան, ձեզ են հասնելու։ Էլ մեզ թողեցին, ընդ մնանք, ուղարկեցին մեզ ստե, եկանք Տերգյուղ, ընդեից Գորիս մնացինք, գրանցվեցինք, ընդե հետո դեց եկանք մի տուն ճարի մնացինք ստե։ Ինքը Աշխարազորի ծառայում էր, ժամը 12-ին էդ նույն օրը, կռվի սկսած օրը, 11-անց կես, բան զանգել ա, մեծ ախպորս հետ խոսացել ա, որը տեսավ նորմալ ա, բան սենց նենց, 1-անց բան տենց կռիվը սկսեմ, դեմից չեն ասել, որ վիրավոր ա, բան թաքցրել են սաղ, է որ ասեին կարող ա մենք կնայինք անեինք էլի, ոչ թե սպասենք տենանք իրանք ինչ են ա, ինչ որ չափով ինչ ցրել են, հետո դե որ ասում են տանկերը մտել են, չգիտեմ ինչ հատ է կատարվել, եսիմ իրան թողել են ատե, որ ոտի ասում են զողված ա եղել, զողվել ա էլ թողել են ատե, թաքցրել են, որ թուրք չտանի բան, եկել են իրանք հասե այրեպորտ, դե մից այրեպորտ չէ, եկել են տներ բան ես մեկ է մեկ, իրանց երեխեքին բան հանել են, հետո տենց մինչև էսօր որ հետաքրքրվում ենք է, որ իրանք էլ են էլի, սա միասին են եղել, բայց իրանց խոսակցությունը սա տարբեր ա, այդքանը սա միասին են եղել, բայց ամեն մեկը մի տարբեր բան ասում էլի, մեկը չկա որ ասի սենց ա եղել, նենց ա եղել, սա տարբեր խոսակցությունը, սա պետք ա գնա նորից էդ թողած տեղերը բան, մենակ ինքը չէ էլի շատ կան հետ կորած, գնա նորից նայեն, տենան ինչ են ճա, ինքը կապ չի հաստատե որ գերի ա, իրա մասին է որ ոչ մի տիպի տեղեկություն չկա էլի, այդ օրվանից մինչև ինձ մնացել Հայաստանի վարչապետին դիմենք, ուրիշ էլ տես կարուս չկա որ մտած չունենք, ամեն տեղ դիմենք։
Դե իր ակտավիաները վեգալում են այդ մարդը որտեղ ա եղել, ինչ են արել այդ մարդու հետ, այդ մարդու ուր ա մնացել, վերջ տվյալներով ով կար այդ մարդ մասին բան ասի, եւ որ սա լրացրել ենք, ընդ էդ տվյալները այդ մարդ տվել ենք, հիմա իրանց առաջնային գործողությունը մի հատ այդ գրուպից ով եղել ա իր հետ, տանեն դեր, որտեղ թողել են իրանց հասելով, դեղը նորից նայեմ, տենան իրանց հասելով էլի, այդ Կարմիր Խաչի, եթե այդ մարդ իրանց հասած տեղը չնի նոր, Ադրբեջանի հետ չգիտեմ իրանց այդ, ասում են մեջքից ա եղել, որ նաշարից մի քիչ ցած, ասկոլըք բան, դե դեմիս տենց են ասել, հետո ասում են հրաձիքից ա եղել էլի, հրաձիքության վաղտը, զոհվել ա Խարամատում, մեր կողի գյուղից, Հաթեր գյուղից էր, մի հոգի զոհվել ա, ինքը տեղ վիրավորվում ա, մնացածներն ես թեթև էլի, մի հոգի էլ գլխից ա վիրավորվում, էլ հենց մեր գյուղացի, չեմ ունում էլի, չեմ պայքարում, թե դուրս են գալի այդ պոստից, դրա մարդը շատ կորուստ չէ, որ պոստներ էդ, չարեք տարի 53 պոստն է, դե ոչ մի բան մեր ախորն ենք մանգանի ուրիշ, լանելու բան չունենք էլի, որ վարձ տանտերը չի ուզե, կոմունալը մեր ինչ ծախսում ենք, մենք հետի տալիս ենք էլի, դե հետ գնալը հետի մի քիչ ուրիշ ձևատարն է, հետ գնալը հետ կգնանք, բայց իրանց հետ չենք ապրի, իրանց պատճառով ա, որ այսքան մարդիկ էսօր չկան, իրանց հետ ո՞ր գնաս այդ տղայից ապրես, կռվում չի ես, բենզինի պահեստը, որ պայթեց է տել, ընկերներ զոհվեցին, գնացին, մահացան, եսին, կարելի ասաց է տել, ապշեն ուրիշ ավետ էր էլի, մեր ազգի վրա է,